Նայում եք այստեղ եւ հարց ուղղում, ով է ձեր թշնամին, ով է ձեր վատը ուզում, ցանկանում։ Հարց ուղղելով ես սկսում եմ կանխատեսել։ Եվ այսպես, ով է ձեր թշնամին, քարտն ինքն իրան ընկավ։ Ով է ձեր թշնամին եւ ով է ձեր վատը ուզում, ցանկանում, ովքեր ուղղել են հարց։ Ձեզանից նեղացած անձնավորություն է տղամարդ։ Տեսնում եք։ Այսպես դնում որ տեսնեք։ Դա կապ ունի միգուցե ինչ-որ հարաբերությունների հետ, կոնտրակտի հետ, որտեղ նա բավականին դժգոհ է ձեզանից, նեղացած, վիրավորված։ Ով է ձեր թշնամին եւ ով է ուզում ձեր վատը։ Դա մի անձնավորություն է, որ փնտրում է հնարավորություններ ձեզ համար եւ ինչ անի, վրեժ լուծի ձեզանից։ Մի փոքր զգուշ եղեք նրանից։